Տարիներ տևած բանակցություններից հետո Բրյուսելում Եվրոպական խորհուրդնի վերջով հաստատեց Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու Եվրահանձնաժողովի առաջարկը։ Անդամ 27 երկրների հավանությունից հետո հարցը կփոխանցվի Եվրահանձնաժողովին, որն էլ կհայտարարի կոնկրետ երբ են սկսում բանակցությունները և գործողությունների ինչ ծրագիր է դնում Երևանի առջև։ Հայաստանի հարցով ընդունվելիք որոշման մեջ նշվում է վիզաների պահանջը կհանվի անհրաժեշտ բոլոր չափանիշների լիարժեք բավարարման դեպքում միայն։ Երկրորդ հեծանվային զբոսանքը Բեռլինում։ Այս մասին TikTok սոցիալական ցանցում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, գրառմանը կից տեղադրել տեսանյութ։ Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն կատարել է խոստումը օլիմպիական խաղերի մեկնարկից 10 օր առաջ լողալով Սեն-Գետում, որում անցկացվելու է 10 կիլոմետր լողի մրցումը։ Փարիզում անհանգստություն կա, որ ջրի որակն ու աղտոտվածության աստիճանը կարող է վնաս հասցնել մարզիկների առողջությանը։ Հիշեցնենք, որ Փարիզի օլիմպիական խաղերը կանցկացվեն հուլիսի 26-ից օգոստոսի 11-ը։ Ադրբեջանի իշխանությունների հակաֆրանսիական կեցվածքը նորանոր դրսևորումներ է արձանագրում։ Ասվածի վկայությունը Վաղվանից Բաքվում մեկնարկող Ֆրանսիայից անկախություն պահանջող միավորումների երկորդ համագումարն է։ Ադրբեջանական աղբյուրների տեղեկացմամբ համագումարին մասնակցելու են պատվիրակներ Կորսիկայից, Մելանեզիայից, Պոլինեզիայից ու այլ տարածաշրջաններից։ Համագումարի մասնակիցները քննարկելու են ֆրանսիական գաղութատիրությունից ազատագրվելու և անկախության համար առավել կազմակերպված պայքարի համակարգման գործողությունները։ Հայաստանը մեծ ձեռքբերումներ է գրանցել մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, բայց դեռ անելիքներ շատ կան։ Պետք է համոզվել, որ Հայաստանի ինստիտուտները համապատասխանում են քաղաքացիների պահանջներին, նկատեց Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավարն ու ավելացրեց. Մի շարք հաստատություններում վերապատրաստումների անհրաժեշտություն կա։ Խոսքս ոստիկանության, դատական իշխանության և այն բոլոր կառույցների մասին է, որոնք առնչվում են քաղաքացիների հետ։ Անհրաժեշտ է ամրապնդել նաև վստահությունը մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի նկատմամբ, որպես անկողմնակալ հաստատություն, որը աշխատում է ի նպաստ հասարակությանը։ Մարդու իրավունքների պաշտպանն էլ գտնում է, որ խնդրահարույց է հատկապես իրավահավասարության և հակախտրականության ոլորտները։ Ըստ Անահիտ Մանասյանի, իրենք մեծ ուշադրություն են դարձնում հատկապես քրեական վարույթների ընթացքում հանդիպող խնդիրներին, խոշտանգումներին ու վատ վերաբերմունքի այլ դրսևորումներին։ Ահազանգեր են ստանում նաև աշխատանքային իրավունքի խախտումների մասին։ Ազատությունի ձրկման վայրերում տարբեր խնդիրների մասին եմ ես անընդհատ խոսում։ Պատճառները տարատեսակ են, երբեմն նաև նյութական ռեսուրսների բացակայությունն է ինձ օրինակ որպես հիմնական պատճառաբանություն բերվում, այն պատճառով, որ օրինակ հոգեբուժական հաստատություններում, սոցիալական խնամքի հաստատություններում եւ այլն չկան մարդու իրավունքներին համապատասխան բավարար պայմաններ, բայց պետությունը չի կարող արդարացումները որպես պատճառ ընկալել։ Ներքին գործերի փոխնախարարն էլ հայտնեց, որ ներդրել են նոր ռազմավարություն, որի նպատակը վատ վերաբերմունքի կանխարգելումն է։ Արփինե Սարգսյանը մանրամասնեց, ներդնելու են տեսահսկման պատշաճ համակարգ թե ոստիկանական բաժիններում և թե ձերբակալվածների պահման վայրերում։ Մենք ցանկանում ենք, որպեսզի կույր գոտի որևէ չմնա ոստիկանական բաժնում, եւ ըստ այդմ ցանկացած խախտում լինի թե մեր ներգերատեսչական տեսադաշտում, եւ թե նաեւ այն քաղաքացու տեսադաշտում, որը որ իրավունքի պաշտպանության հարց կբարձրացնի եւ կկարողանա պաշտպանել արդյունավետ կերպով իր իրավունքները։ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք որոշակի քայլեր, որոնք որ նպաստում են մարդու իրավունքների պաշտպանությանը, սակայն եւս կան խնդիրներ, ուրեմն շատ խնդիրներ, եւ դրա մասին է խոսում օրինակ դատարանների ծանրաբեռվածությունը, եթե խնդիրներ չլինեն, մարդիկ չեն հայցի իրենց իրավունքների պաշտպանությունը դատարանում։ Մենք 250 000-ից ավել դատական գործեր ունենք այսօր Հայաստանում։ Բաբայանը հիշեցրեց, օրերս ուժի մեջ մտած օրենքի համաձայն փաստաբանները հարկվելու են ավելացված արժեքով, ինչը նշանակում է, որ վերջիններս իրենց մատուցած ծառայությունների արժեքը համապատասխանաբար բարձրացնելու են։ Օրենքի գործարկումն ըստ Բաբայանի մարդու իրավունքների պաշտպանության համակարգում խնդիրներ է առաջացնելու։ Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարին կփոխարինի Չեխիայից Մագդալենա Գրոնոն։ Քաղաքական և անվտանգության հանձնաժողովը հաստատել է Չեխիայից Մագդալենա Գրոնոյի նշանակումը որպես Հարավային Կովկասում և Վրաստանում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ։ Նրա առաջադրումը պաշտոնապես կհաստատվի Եվրամիության խորհրդի կողմից, ասված է Եվրամիությունում Չեխիայի պաշտական ներկայացուցչության տարածած հաղորդագրությունում։ Գրոնոն Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի գլխավորած խորհրդականներ դիվանագիտական հարցերով, մինչ այդ նա զբաղեցնում էր Միշելի արտաքին քաղաքականության հարցերի ավագ խորհրդականի պաշտոնը։
Եվրախորհրդարանի նախագահ Շարլ Միշելը Վիկտոր Օրբանին հղած պատասխաննամակում նշել է, որ Եվրամիության խորհրդի ռոտացիոն նախագահությունը միջազգային հարթակում չի ներկայացնում Եվրամիությունը, իսկ Հունգարիան համապատասխան մանդատ չի ստացել Եվրոպական խորհրդի կողմից։ Նշելով, որ հաշվի է առնում Հունգարիայի վարչապետի կարծիքներն ու առաջարկները, Միշելը միաժամանակ հիշեցրել է, որ Ուկրաինայի վերաբերյալ Եվրամիության դիրքորոշումը համաձայնեցվել է կոնսենսուսով և հաստատվել հունիսին կայացած վերջին նկագատնաժողովի ժամանակ։ Եվրախորհրդարանի նախագահն ամփոփել է Ուկրաինայի վերաբերյալ ոչ մի քննարկում չի կարող տեղի ունենալ առանց Ուկրաինայի։ Ճապոնիան նախատեսում է Ուկրաինային տրամադրել 3.3 միլիարդ դոլարի վարկ, օգտագործելով Ռուսաստանի Դաշնության դեմ պատժամիջոցների շրջանակում սառեցված ռուսական ինքնիշխան ակտիվների տոկոսները։ Մեծ յոթնյակի անդամներն Իտալիայում հունիսին կայացած գագաթնաժողովի ժամանակ համաձայնության են եկել Ուկրաինային որպես աջակցություն 50 միլիարդ դոլար հատկացնելու վերաբերյալ։ Վաշինգտոնը կշարունակի ռազմական համագործակցությունը Վրաստանի հետ, չնայած արժանի գործընկեր 2024 համատեղ զորավարժությունների հետաձգմանը։ Այս մասին ասել է Պենտագոնի խոսնակ Պատրիկ Ռայդերը։ Վրաստանը կարևոր դեր է խաղում տարածաշրջանում, և մենք կշարունակենք կենտրոնանալ դրա վրա, ասել է նա։ ԱՄՆ նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփը հայտնել է, որ իր նախագահության օրոք ԱՄՆ-ին երբեք պատերազմ չէր սպառնա, և ինքը թույլ չէր տա, որ Կրեմլի ղեկավար Վլադիմիր Պուտինը պատերազմ սկսեր Ուկրաինայի դեմ։ «Մենք Պուտինի հետ լավ էինք գլուխանում, մենք լավ հարաբերություններ ունեինք, նա երբեք չէր խցկվի Ուկրաինա»։ Թրամփի խոսքով աշխարհի ներկա վիճակը կարող է ավարտվել երրորդ համաշխարհային պատերազմով։ «Քաղաքական գործիչն ամեն բանում մեղադրում է ընտրություններում իր մրցակցին»,» ԱՄՆ գործող նախագահ Ջո Բայդենին։ Սենատոր Բոբ Մենենդեսը Մանհեթենի Դաշնային դատարանում ընթացող կոռուպցիայի գործով դատավարության ժամանակ մեղավոր է ճանաչվել։ Նրան ներկայացված քրեական 16 մեղադրանքներն ու կաշառակերության փաստը հաստատվել են։ 70-ամյա Մենենդեսը առաջադրված մեղադրանքներում իրեն մեղավոր չի ճանաչել։ ԱՄՆ Սենատի մեծամասնության առաջնորդ Չակ Շումերը և սենատոր Քորի Բուքերը կոչ են արել Մենենդեսին հրաժարական տալ։ Դատարանի շենքի մոտ Մենենդեսը լրագրողներին ասել է, որ որոշումը բողոքարկելու է։ Հիշեցնենք, մեղադրանք առաջադրելուց հետո նա լքել է ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Ադրբեջանական լրատվամիջոցը հիմա էլ նոր փուչիկ է ստեղծել, քաջ գիտակցելով, որ Հայաստանում և բռնազավթված Արցախում այլևս եկեղեցի ու պատմամշակութային կոթող չմնաց, որ չդիտարկվի իբրև աղվանական, հիմա էլ ուսումնասիրել ու հայտնաբերել են, որ մեր հայերի դարերի պատմություն ունեցող լեզուն թուրք-թաթարական ծագման է, և որ այն անկախ գոյություն չունի։ Սա էլ դեռ ամենը չէ, պարզվում է, որ այս մասին խոսվել է դեռևս 16-րդ դարում։ Այս փաստը, սակայն, մնացել է ստվերում, շատ պարզ ադրբեջանցիների չգոյություն պատճառով։ Երևանի պետական համալսարանի հայոց լեզվի պատմության ամբիոնի դոցենտ, բանասիրական գիտությունների թեկնածու Նարինե Դիլբարյանի դիտարկմամբ պատմություն չունեցող ազգին բնորոշ վարքագիծ է։ Բացի չկայացած ազգառանցանքից, ուրիշ մեկնաբանության այս բառակույտը երևի թե արժանի չէ։ Ինչու չկայացած, որովհետև այն ազգերը, որոնք իրենք իրենց պատմությունը չունեն, և բնականաբար եթե չունեն պատմություն, չունեն նաև իրենց լեզուն, ապա նրանք սկսում են նսեմացնել ուրիշինը և թերագնահատել այն, դրանով փորձել, այսպես օտար եզրույթով ասած, դեկոմպենսացիա, էլի փոխլրացում կատարել իրենց բացակայության ազգային ինքնությունը։ Հայոց լեզուն ունի մոտավորապես 5000 տարվա պատմություն։ Նարինե Դիլբարյանը վկայակոչում է ամերիկյան լեզվաբանական դպրոցի վերջին գնահատականը, համաձայն որի հայերենի պատմությունն արդեն 4000-ամյակի է հասնում։ Այդքան ժամանակ առաջ է հնդեվրոպական լեզվաընտանիքից հայերենն անջատվել իբրև ինքնուրույն լեզու, իսկ դրանից առաջ գոյություն է ունեցել որպես հնդեվրոպական բարբար։ Փաստացի Ադրբեջանում մեծերին հարգել էլ չգիտեն, իրենց երկրի նորահայտ պատմությունից մոտ 5000 տարի մեծ։ Թյուրք-թաթարական լեզվընտանիքին պատկանող այդ անգամ ինքնուրույն լեզու չունեցող ազգույթը, որը իհարկե պարզվեց ունի ֆինանսական և այսպես մարտական ու ցինիզմի մեծ հզորություն, ոչ մի առնչություն չի կարող ունենալ հնդեվրոպական հայերենի հետ, և գիտական մասնագիտական շրջանակներում, եթե մենք ենք գալիս ուժի և ուժի սպառնալիքի քաղաքականությունից, հայագիտությունը երևի այսօր աշխարհում ամենաուսումնասիրվող լեզվաբանական դիրույթներից է, տասնյակի մեջ առաջին հնգյակում տեղավորվողը։ Իդեպ, ադրբեջանական այս նոր փուչիկի համատեքստում հիշեցնենք, որ ըստ պաշտոնական տեղեկության փուչիկի գյուտը դեռևս 1824 թվականին է եղել, իսկ Ադրբեջան պետությունը հայտնվել է աշխարհի 3-ին, լավագույն դեպքում 1918-ին։
Դասալսումների հեղափոխություն, ավանդական ձևաչափը առաջիկա ուսումնական տարվա մեկնարկից սեպտեմբերից կփոխարինվի եվրոպական երկրներում կիրառվող թիչ համակարգով։ Այն ներդրվելու է բոլոր դպրոցներում։ Կրթության զարգացման և նորարարության ազգային կենտրոն հիմնադրամից ստացված տեղեկության համաձայն 2 ամիս շարունակ վերապատրաստել են Հայաստանի բոլոր դպրոցներից ավելի քան 3000 կրթության ոլորտի աշխատակցի, մասնավորապես տնօրենների, փոխտնօրենների, ինչպես նաև մեթոդ միավորման նախագահների։ Մեծ զրույցում ուսուցիչն ասաց, որ դեռևս չի պատկերացնում, թե առաջիկա ուսումնական տարվա մեկնարկից սկսած ինչպես են աշխատելու այդ համակարգով, իր տեղեկություններով դպրոցում որևէ մեկը վերապատրաստում չի անցել։ Եթե իրենք պետք է մեր աշխատանքը գնահատեն, տեսնեն եւ ըստ դրա պայմանավորվի նաեւ մեր պարտադիր վերապատրաստումը, եթե որևէ մեկը դա չի պատկերացնում, այդ գնահատելը ինչպես պիտի լինի ուսուցչի։ Եվ վերջապես, այդ ով չի, որ առանց վերապատրաստելու պետք է մեզ որակավորում տան, իրենց ով է լսելու։ Դասալսման նոր համակարգի ներդրում ուսուցիչներից շատերի մոտ մտահոգություններ է առաջացրել։ Facebook-ում ուսուցչական փակ խմբի քննարկման ժամանակ որոշ ուսուցիչներ այս գործիքի կիրառումը բնորոշել են որպես նոր մահակ մանկավարժի գլխին, ուսուցիչն էլ հերթական փորձադաշտ։ 33 տարվա մանկավարժն ասում է՝ միայն նորամուծություններ անելով չէ, պետք է թույլ տալ ուսուցչին մարսել այդ ամենը, իսկ ուսուցիչը իր գործը լավ գիտի, նոր ժամանակների ու նրա պահանջների մասին եվս։ 15 րոպեն մեկ պիտի գնահատեն եվս որոշակի բայերի, գործածված բայերի, ես այդպես հասկացա, թե 15 րոպեվա ընթացքում առաջին 15 րոպեն ինչ կարևորագույն բանալի բառեր գործածեցիր, հետո հաջորդ 15 րոպեն, հետո հաջորդը, հետո դրանից ելնելով որոշել կարողանան, թե դասը ինչպիսին էր։ Կրթության զարգացման և նորարարության ազգային կենտրոնի հետ կապ հաստատել չհաջողվեց, ասվել է այս գործիքը մանկավարժին ստուգելու համար չէ, դասալսողը այսպես կարողանալու է ճանաչել ուսուցչին, նրա մասնագիտական կարողությունները, ոչ թե կարծիք, այլ արձանագրություն, տեսածի ու լսածի մասին։ Կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանի կարծիքով էլ ցանկացած բան, ինչը խորթ է մեր ուսուցչին, նա չի կարող այն ընկալել և կիրառել։ Ինչ է նշանակում, օրինակ, ինչ-որ փոփոխություն անել, որի մասին ուսուցիչները կարող են այստեղից այնտեղից կտկտուր բաներ լսել և դրանից և վաղը մյուս օրը կիրառել դա։ Ինչ-որ փոփոխություն անելուց առաջ անհրաժեշտ է վերապատրաստումներ կազմակերպել ուսուցիչների համար, և նրանք հենց բանը ասում են, այնպես չի, որ նրանք դեմ են այդպիսի փոփոխությունների կամ նորարարական տեխնոլոգիաների կամ ընդհանրապես նորարարության մուտքին կրթության ոլորտ, բայց այդ ամբողջը պետք է անել քայլ առ քայլ, դանդաղորեն։ Ի դեպ, այս գործիքը Հայաստանում տեղայնացվում է համաշխարհային բանկի դրամաշնորի միջոցով։ Նրանք դուրս են գալիս այդ մեր կենսաբազմազանության, նրանք մերնում են։ Արարատի և Արմավիրի մարզերում գլուխ է բարձրացրել հին խնդիրը։ Արագիլների աղտոտվածության դեպքեր են գրանցվել։ Դեպքերի թիվը մտահոգիչ է։ Աղտոտված արագիլները պատված են յուղային թանձր շերտով, ինչն էլ նրանց զրկում է թրջելու և կեր հայթայթելու հնարավորությունից։ Ռանչպար գյուղի բնակիչը աչքի տեսածն է պատմում. Մի քանի օր առաջ այս արագիլներից մեկը ընկավ այս մուսորի մոտ։ Մի քանի օր հետո մի հատնել եմ փողոցում ընկավ, շները գզգզեցին, սախ սիվ բաներ, յուղեր վրեները, չէին կարողանում իրենց բները թրջել։ Աղտոտված կենդանիների զգալի մասը կերի հայթայթման նպատակով իջնում է որոշ ձկնաբուծարանների տարածք, որոնցում էլ հենց կարող են լինել հնարավոր աղտոտման աղբյուրներ։ Բնապահպանն ասում է, արագիլների փետուրներն աղտոտված են, արագիլների փետուրներից նմուշառում արդեն արված է, դեռևս ոչ ոք չի հաշվարկել, թե որքան թափոն է լցվում բաց ջրային օբյեկտներ։ Բնապահպանի կարծիքով աղտոտվածության ռիսկերի նվազեցման, ջրային միջավայրում կենսաբազմազանության պահպանման համար պետք է ունենալ պետական հստակ քաղաքականություն, որը ցավոք բացակայում է։ Ամեն մի քայլին վաճառում են ձուկ, մեծ, փոքր եւ այլն։ Ո՞նց են վաճառում, մաքրում վաճառում են, չէ՞։ Որտե՞ղ գնում այդ մաքրած։ Ամեն ինչ այդ թապոնը մաքրած, որը եւ յուղ է պարունակում, եւ շատ տարբեր օրգանիկա է պարունակվում, եւ պարզ է, որ ինքը եթե մտնում է
այդպես սահմանափակված լիճը, ինքը չունի հոսք անընդհատ, որպեսի, այսինքն ինքը ունի հոսք արտեզիան աղբյուրներից, բայց այդ են հոսքը չի, որը կարա միանգամից տանի, տանում է շատ քիչ ձևով, որտեղ որ լցվում է, որտեղ որ միանգամից հավաքվում է, ահա, վսյո ազդեցությունը կա, պատասխանատվություն պետք է կրի և օբյեկտի սեպականատերերը, պատասխանատվություն պետք է կրի կոնկրետ կազմակերպությունները, որոնք օրենսդրական, որեք օրենսդրական կամ թույլ են տվել, կամ դուրս են բերել օրենսդրական դաշտից։ Վերջը նրանք պետք է մտնեն օրենսդրական դաշտը, չէ։ 2019 թվականին Արարատի մարզում արագիլների աղտոտման դեպքով անգամ քրեական գործ հարուցվեց, սակայն իրավապահ կառույցը մոտ 1 տարվա քննությունից հետո գործը կառչեց հանցակազմի բացակայության հիմքով։ Հուլիսի 17-ին Երևան Սևան-Իջևան ճանապարհի 53 կիլոմետր հատվածում Գագարին վարչական բնակավայրի տարածքում բախվել են 41-ամյա Գաբրիել Գալոյանի քարով բարձված Զիլ 130-ը և 49-ամյա Ռոստոմ Խաչատրյանի Մերսեդեսը։ Զիլը կողաշրջվել է, Մերսեդեսն էլ բախվել է ծառերին, վերջինի վարորդը տեղում է մահացել։ Նրա մահն արձանագրել են օպերատիվորեն ժամանած Սևան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահումը։ Օպերատիվ են գործել փրկարարծառայության Սևանի թիվ 32 շրջփրկարական ջոկատի փրկարարները, ոստիկանության պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի առաջին և ջրային վաշտի պարեկները։ Դեպքի վայրն ժամանել փրկարարծառայության Սևանի հրշեջփրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ տեղում են նաև պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները, ջրային պարեկները, ինչպես նաև ոստիկանության Սևանի բաժնի օպերատիվ խումբը։ Հուլիսի 16-ին Սևան-Երևան ճանապարհի 124 կիլոմետր հատվածում բախվել են 41-ամյա Ուգանեզի Մերսեդես Վիանոն և 34-ամյա Անժելայի Շևրոլե Վոլտը։ 7 հոգի տարբեր աստիճանի վնասվածներով տեղափոխվել են մի մասը Աբովյանի, մի մասն էլ Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած Աբովյան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը, փրկարարծառայության Աբովյանի թիվ 45 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Վիրավորներից 2-ին հիվանդանոց են տեղափոխել քաղաքացիները իրենց մեքենաներով։ Վիրավորներից 2-ին հիվանդանոց են ուղեկցել պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի պարեկները, երկրորդ վաշտի հրամանատար Հովանեսյանի և ծառայության գումարտակի ծառայության տեսուչ Վաղյանի գլխավորությամբ։ Ի դեպս տեղեկությունների Մերսեդեսը եղել է թույլատրելի հատվածում կայանված, երբ Շևրոլեն բախվել է նրան։ Մեքենաները մոտ 20 մետր առաջ են ընթացել։ Եվ Նոր Խարբերդի 6-րդ փողոցը շուտով կասֆալտեն։ Օրեր առաջ էր, որ այսօր լրատվական Նուշամշյան կոմը անդրադարձել էին այդ փողոցի քարուքանդ ու չասֆալտած վիճակին։ Հրապարակումից կար ժամանակ անց մասից խոշորացված համայնքի ղեկավար Դավիթ Համբարձումյանի հանձնարարականով գյուղ են ժամանել համայնքի կոմունալ տնտեսության և տրանսպորտի բաժնի պետ Սուրեն Ամիրջանյանն ու Նոր Խարբերդի վարչական ղեկավար Նարեկ Կակոյանը։ Նրանք տեղում բնակիչներին հայտնել են, որ մոտակա մի քանի շաբաթների ընթացքում ասֆալտապատման աշխատանքներ են սկսվելու ու ոչ միայն այդ փողոցում։ Նախաշվով, մրցույթով, շացով, կազմակերպությունով բոլորը կազմակերպած է, բոլորը առած այդ ընթացակարգերը։ Դժվար փուլը անցել են ցենց անցել։ Ու նենց չի, որ մենակ ասֆալտապատման խնդիր կա։ Գիտեմ։ 38 կիլոմետր մենակ լուսավորության ցանց են կառուցել Խարբերդը։ Ոչինչ, տատ ջան, ըլնելու է։ Մասիսի քաղաքապետն ու տարածքային կառավարման նախարարը արդեն խառնվել են, լինելու է։ Երեխի քենը դպրոց են եթալու։ Այդ քարերի մեջ են, ցեխի մեջ են, ո՞ս են էլ ալու։ Մենք էլ ուրախանանք էլ։ Բնակիչները հավատում են, որ աշխատանքներն իրոք կմեկնարկեն ու իրենք վերջապես կունենան բարեկարգ ու ասֆալտապատ ճանապարհ, երեխաներն էլ հեծանիվ կկարողանան քշել։